բազմիցս հնչեցրել եմ, որ մենք տարեվերջին ունենանք լավելուց 2025 թվականին հնչեցրել ունենանք նմուշները և ըստ էության մենք այդ նմուշները ունեցել ենք, բայց թյուր կարծիք կա հասարակությունից, որ մենք կատարել ենք ամբողջական գնում։ Պաշտպանության նախարարությունը նոր համազգեստի ամբողջական գնում դեռևս չի իրականացրել։ Սա իդիտություն նաև տեղական արտադրամասերի, ընկերությունների, ում մոտ այս թյուր կարծիքը ստեղծվել է նաև գուցե արհեստականորեն։ Ամերիկյան Նիկել ընկերության հետ մեր պայմանագիրը ենթադրում է, որ նրանք մեզ թվում ներկայացնել փորձանմուշներ, դրա համար նաև տեխնիկայի նկարագրեր և այսպես կոչված լեկալներ։ Բայց սա ենթադրում է, որ այն զուգահեռ պիտի ունենա որոշակի խմբականակ փորձանմուշներ, որը այս փուլում արդեն զինված ուժերում անցնում է զորային փորձարկում, որից հետո 26 թվականի ընթացքում մենք ունենանք գնման գործընթաց, որի կազմել մասնակցել են տեղական ընկերություններ, բայց այն, որ մենք արդեն ունենք ընդհանուր պատկերը, թե ինչպիսին պիտի լինի դաշնային համազգեստ տարբեր զորատեսակների համար, դա արդեն հստակ է։ Մենք հստակեցնում ենք նաև այս փուլում առաջիկա մեկ ամսվա ընթացքում մենք ունենանք նաև ամենօրյա համազգեստի և տոնական համազգեստի նմուշները որոշակի խմբականակով, դա նույնպես կասնի փորձարկումները և 26 թվականին գնման գործընթացի արդյունքում դա կտարածվի ամբողջ զինված ուժերի վրա։ Կարծում եմ այսքանով այս հարցի շուրջ քննարկումները և շարունակումները պիտի ավարտվեն։